Հարգելի սիրելի ժողովուրդ, սրտանց ողջունում եմ ձեզ, համապատասխան շնորհավորում եմ ու լիարժեք ուզում եմ ասել, որ Ծառուկյանը ձեզ չի մոռացել։ Միշտ ձեր կողքին է, ասեք թե չի էլ կարա մոռանա, եղբայր ջան, որտեւ ձեզնից շատերը իմ մոտ են աշխատում։ Ուզում եմ նաև հիշեցնել, որ պարոն Ծառուկյանը միշտ համապատասխան լիարժեք բարի գործեր է ստեղծում, բարիք է ստեղծում, որը դա ոչ միայն ինքը օգտվի այդ բարիքից, այլ նաև ժողովուրդը օգտվեն։ Օգտվեք, ժողովուրդ ջան։ 2026 թվին մեզ մաղթում եմ համապատասխան համբերություն ու լիարժեք առողջություն։ Ոնց որ ասում է, մեկ բժիշկի ձեռը չընկնենք, մեկ մլիսու։ Ճիշտ է, ես կուզեի 2026-ը առյուծի տարի լիներ, շատ լավ կլիներ։ Բայց ասեք թե ձիու տարին էլ վատ տարի չի։ Կարևոր են կռիս մռիս չլինի, եղբայր ջան։ Է, խմենք։ Շամպայն բացող տղեն ուր արա։ Գործի չի եկել այսօր։ Չեղավ, եղբայր ջան, սես չի լինում։ Լիարժեք 8 ժամա քեզ ենք սպասում։ Իա։ Ձեռ եք առնում, եղբայր, ինչ ես բացում։ Լից։ Լավա, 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 լավա։ Է, շնորհավոր 2026 թիվ և Սուրբ Ծնունդ։ Расскажи, Снегурочка, где была? Սիրելի հայրենակիցներ, չնայած ոչ հավես կա, ոչ էլ յաման գիտի տրամադրություն, սակայն այս տարի ևս ստիպված եմ շնորհավորել ձեզ Ամանորի և Սուրբ Ծննդյան կապակցությամբ։ Անցնող տարին լի էր վայրէջքներով, վերելքներով, մի խոսքով վայրիվերումներով։ Այնուամենայնիվ մաղթում եմ, որ գալիք ձիու տարին ամենքիս բերի շատ չէ, մարդ ա մի 2026 ձիաուժ, որ միասին այդ ուժով կարողանանք դուրս բերել էշը ցեխից։ Թող նժույգի տարին նոր ընթացք բերի ու էլի տենց լիքը լավ բաներ, մի խոսքով չերկարացնեմ, էլի էս մարդը մեղք ա։ Նստած սպասում ա, զառը գցել եմ, պիտի խաղամ։ Շախ։ Սիրելի հավատավոր ժողովուրդ, այս խորհրդանշական պահին, եթե մենք բոլորս համախմբվենք մի գաղափարի շուրջ, հրաժեշտ կտանք 2025 թվականին և կդիմավորենք 2026-ը։ Յանի որ չհամախմբվեինք, չէինք դիմավորելու էլի։ Լավ, ջրիկանալու ժամանակը չի։ Իմ սիրուն, իմ պուպուշ հայրենակիցներ, անցյալ տարին իրական Հայաստանի իրական ձեռքբերումների տարին էր։ Թրամփի օղին, աններողություն, Թրամփի ուղին հնարավորություն կտա նոր առևտրային գործընկերներ գտնել ամբողջ աշխարհում։ Եկող տարին լինելու է գեղձերի վիրահատած, այ ինչ են գրել է։ Իղձերի իրականացման, մի քիչ խոշոր գրեք, էլի էս անտերը։ Տարի։ Սիրելիներ, թող 2026 թվականը բերի երջանկություն, առողջություն, խաղաղություն, ամենեցուն, ամեն։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Եվ սա ես չեմ ասում, սա ժողովուրդն է ասում։ Վերջ։ Ձյունը կտեղա, Արագած սարի վրա։